campioni in gioco. Ma via, ma come? Io non ci sono ben la coppia all'estero. Անակ ոչ փոխանցում է կամարում եւ գոլ Արթուր Իսրայելյանը անդգնեմ ասել որ վճռում է այս խաղի եւ 3-1 ես դրամանդրության տակ բայց ով եւս 1 գոլ փոխել ու ցավեց Ֆելիքս Խաչատրյանը 2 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 գոլ փոխել ու ցավեց Ֆելիք